կդիմը մեր հայրենակիցներին, կխնդրեմ իրենց, հատկապես մեր այն հայրենակիցներին, ովքեր այս ժամանակահատվածում հիասթափվել են, հուսահատվել են, իսկապես դա այս իրավիճակում լուծում չէ։ Պետք է իսկապես զարթնել, վերկանալ և դուրս գալ այդ թմբիրից, որովհետև հուսահատվելով, նեղվելով մարդկայնորեն, դրանով մենք այս իրավիճակից դուրս չենք գալու։ Իսկապես պետք է համախմբվենք, միասնական լինենք և մենք կհասնենք մեր արդյունքին։ Երեք իմ գործընկերը Իշխանը Սաղաթելյան շատ հստակ ասաց, որ մենք ունենք ընդդիմադիր, կարելի ասել Հայաստան Դաշնքի մասով, հստակ գործողությունների ծրագիր, որոնց վերաբերյալ մանրամասները առաջիկայում կներկայացվի։ Ես իսկապես խնդրում եմ, որ մեր հայրենակիցները այդ իմաստով փոքրինչ համբերեն, բայց փոքրինչ, երկար չի լինելու։ Ես ձեզ մի բան կարող եմ ասել, որ ինչ-որ իմաստով ձեր քննադատությունը կարող եմ ընդունել, բայց մյուս կողմից էլ հաշվի առեք, որ իսկապես սա այնպիսի ժամանակաշրջան է, որ պետք է գործողությունները մեր լինեն շատ հստակ ծրագրավորված և համակարգված, և մենք հենց այդպես էլ տրամադրված ենք։ Սա բավականաչափ լուրջ գործողությունների ծրագիր է լինելու, և կարծում եմ մեր հայրենակիցների այն խումբը, որոնք ունեին վերապահումներ, հիասթափված էին, այդ իրավիճակից դուրս են գալու։ Նաև շատ ուզում եմ կարևորել ապակենտրոն գործողությունները, ցանցային պայքարը իր ձևով և բովանդակությամբ, որի դրսևորումներից մեկը նաև հենց պարոն Վանեցյանն էլ իրականացնում է, և շատ կարևոր է դա։ Այսինքն ժամկետներ բայց չեմ նշի այս փուլում, դա էլ չեմ ասի այս փուլում, ես իրականում գիտեք ինչ եմ ուզում ասել, ինչ-որ իմաստով նաև շատ ուրախ եմ, որ տրամադրության, ինչ-որ դրական տրամադրության նշույլներ տեսնում եմ, որովհետև չնայած նրան, որ մենք գտնվում ենք չափազանց ծանր իրավիճակում, բայց պետք է նաև տրամադրությունն էլ մեր հայրենակիցների լինի այնպիսին, որ մենք այս իրավիճակից դուրս ենք գալու, համոզված են, որ դուրս ենք գալու, և այսպիսի օրակարգեր, որոնք տեսնում ենք, այսպիսի հենց այդ բառն էլ ստիպված եմ օգտագործել, Հայաստանի Հանրապետության կզած քաղաքականություն տեղ չի ունենալու մեր իրականության մեջ, և մեր տրամադրությունն էլ տեղն է լինելու։ Միստ վար զանգված կա, որը խորը անտարբեր է այն ամենի նկատմամբ, ինչ կատարվում է, այդ մարդկան զարթնացնելու համար ձեր գործողությունները բավարար են լինելու, այսինքն ի՞նչ եք անելու, որ այդ անտարբեր մասային, որովհետև իրականում կամ անտարբեր են շատերը, կամ աջակցում են, կամ չգիտեմ, չեն գիտակցում, գուցե։ Գիտեք, ինձ թվում է այստեղ մենք ունենք երկու խնդիր, մեր հայրենակիցների մի մասը, որոնք անտարբեր են, իսկապես չեն պատկերացնում իրավիճակի լրջությունը։ Գտնվելով օրինակ Երևանում, կենտրոնում մի սրճարանում, դժվար է պատկերացնել, թե Արցախում ինչ է կատարվում, Սյունիքի մարզում ինչ է կատարվում, Գեղարքունիքի մարզում ինչ է կատարվում, և ինչեր կարող են կատարվել։ Ուղղակի այստեղ մի բան կա, թշնամին կարծես թե չի վարանում, և իրենք իրենց նույնիսկ հանրային խոսքում ասում են, որ Երևանն էլ է իրենցը, սևաննել է իրենցը, որ իրենք թույլ չեն տալու այդ տրամաբանությամբ սևանել մտնել, իրենք ըստեյության, իրենց տրամաբանությամբ պետք է գան հասնեն Կասկադ, սրճարաններ, և այդ իմաստով մեր հայրենակիցները, եթե ուղակի հետևեն, թե ինչ է ասում թշնամին, ինչ է ասում հակառակորդը, հենց այս վերջերս միջազգային հանցագործ Ալիևի հռետորաբանությունը, որ լսեք, դասական իմաստով այն նախագիծը, որ ներկայացրել էինք, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, սահմանները ինչ-որ մեկը Կասկածի տակ դնելու դեպքում պետք է ենթարկվեր քրեական պատասխանատվության, այդ հոդվացի ամբողջությամբ տիրույթում էր գտնվում իր հռետորաբանությունը։ Իհարկե այս իշխանությունները դեմ քվեարկեցին այդ նախագծին, ինչը ցավալի իրականություն է, բայց մյուս կողմից ուզում եմ հատուկ մեր հայրենակիցներին դա նշել, որ իրավիճակը այդ աստիճան լուրջ է, այսինքն այստեղ մենք տեսնում ենք մի հակառակորդ երկրի, որի ամբիցիաները այդ աստիճան են, և տեսնում ենք Հայաստանի Հանրապետության այնպիսի իշխանության, որը ասում է, որ ինքը ոչինչ չի կարողանում, որ ինքը որևէ կարողություն չունի դիմադրելու, նույնիսկ ցանկություն էլ չունի դիմադրելու, այլ պատրաստ է զիջել, պատրաստ է ամեն գնով խաղաղության, այդպես չի լինում։ Նույնիսկ ամենապարզ իրավիճակում, կենցաղային մակարդակում այդպես չի լինում, եթե մեկը զենքով, դանակով, կարելի ասել հարձակվում է քո տան վրա, առաջին ռեակցիան, որ մարդը ունենում է այդ ժամանակ, բնականից, դա այն է, որ պետք է պաշտպանվի, այլ ոչ թե ասի, լավ, մի վարկյան, տան վրա ես հարձակվել, միգուցե ինչ անեմ, ինչ-որ շորերս էլ տամ, և այլն, դա չի լինում, չէ՞։
Բոլորս էլ հասկանում ենք, որ այդպես չի, բայց այս իշխանությունը այդպես է պատկերացնում իրավիճակը։ Մեր մյուս խումբ հայրենակիցներին ուզում եմ մի բան ասել, որ իրենք տեսնելով այն գործողությունները, որոնք իրականացվելու են, իրենք համոզված են, մասնակիցը կդառնան։ Բայց թող մի բան հաշվի առնեն, նույնիսկ պարզապես գալ ցանկացած մի հավաքի գործողության, լինի դա նստացույց կամ ապակենտրոն ցանկացած մի գործողություն կամ կոնկրետավորված գործողություն, լինի դա հավաք կամ եւ այլ, գալը շատ կարեւոր է։ Գալով իրենք կատարում են գործողություն, թող դրանից չհիասթափվեն, հենց ինքնին գալով անում են գործողություն։ Այսօր արդեն երկրորդ օրն է այս գործողության, ինչպես է գնահատում դրա արդյունավետությունը։ Կարծում եք, այն ինչ որ երեք պարոն Վանեցյանը հայտարարեց եւ գործընթացը սկսեց, արդեն որոշակի զարգացման միտումներ ունի, այսպես ասած, ձեր գնահատմամբ ինչ կասեք, հա, ինչպեսի։ Ես այսպես կձևակերպեմ, դուք տեսաք, երեք մեր հայրենակիցներից շատերը հավաքվել էին, իհարկե նաև շատ արագ ոստիկանները արձագանքեցին, ընդհուպ մինչև վրան առևանգեցին, դա չէինք լսել իհարկե, որ վրան առևանգեն, որպես կանոն մի քիչ այլ իրավիճակ է լինում, չգիտեմ, ինչ որ սահմանափակում, բայց որ վրան տենց օպերատիվ առևանգեն, նորություններ հիմա դա էլ կհիշենք, թող մեր խնդիրը դա լինի, բայց նաև մեր հայրենակիցները շատ արագ արձագանքեցին ստեղծած իրավիճակին, ոստիկանները դիրտ ուշ կիրառեցին, իսկապես անհամաչափ վարքագիծ ունեին, բայց դա որևէ կերպ չընկճեց հայրենակիցներին մեր։ Ես նույնիսկ նկատեցի, որ մարդիկ ավելի շատացան դրանից հետո։ Այսինքն այդ իմաստով կարելի ասել դեռ վաղ է այդպես ամփոփ գնահատականներ տալ, բայց ես ինչն եմ կարևորում, ես կարևորում եմ ցանկացած դիմադրության շարժում։ Դիմադրություն ցույց տալու, անհամաձայնություն ցույց տալու։ Հիմա բոլոր դեպքերում կարելի ասել պետք է ամեն մի հնարություն օգտագործել մեր հայրենակիցներին ստեղծված իրավիճակի լրջությունը փոխանցելու։ Սա այդ հնարությունների